Kreuzes. In so einem Kreis. Anacalzum, noris parenzes. Այո, երեկորը չորրորդն այսօր հայրենիության մասնակցողի ղեկավարները փորձագետներ, գիտնականներ, բոլորս իրար հետ միասին անցկացնում ենք կլոր սեղաններ, ֆորումներ, որպեսզի կարողանանք իրականացնենք այն միտքը, թե ինչի համար բացվել այդ ինստիտուտը. Եթե ես կարճ ասեմ, այդ ինստիտուտը Հարավարության Ալյանս ուսումնագրի հայ ժողովրդի, աշխարհի հայ ժողովրդի և Հայաստանի ճանապարհային քարտեզը։ Դեռ դուք ասեցիք, մենք ունենք 7 ուղղություն, դա և անվտանգություն, տնտեսություն, գիտություն, կրթություն, մշակույթ, Արցախ, բոլոր ուղղությունները, և կան այդ 7 ուղղությունների մեջ ենթաուղղություններ։ Դա հիմնական նպատակը այդ ճանապարհային քարտեզի գրելն է, թե մենք ինչ պետք է անենք, ոնց ենք տեսնում Հայաստանի զարգացումը, ոնց ենք տեսնում Սփյուռքը, Սփյուռք և Հայաստան կապը, ոնց ենք տեսնում Արցախը, Արցախը ինչպիսին պետք է լինի Արցախը, ինչ լուծում պետք է ստանա Արցախը, նաև Արցախը ասում են Արցախը դա Ադրբեջանա, դա հիպերից Ադրբեջան չի եղել, մենք գրքերում ենք, գրացել ենք փաստաթղթերով երկու պատրոգներ երկան։ Այ մենք դա ենք ուզում, փորձում ենք դա գրենք, հիմա մենք ստացել ենք բավականին շատ առաջարկություններ, այս երեք օրվա մեջ մենք մեր նպատակն այս բոլորը միացնել և իհարկե մեր առաջարկությունը տալ և մեր կառավարությանը մեր Սփյուռքի բոլոր կառույցներին դրապես ուղարկել բոլոր այն փորձագետներին, ովքեր զբաղվում են իրացողություններով տեսակետների ուղարկել զարգացման արդյունքը, պատերությանը, պաշտպանությունը և այլ անվտանգությունը։ Օրինակ բերեմ, ոնց էլ մենք տեսնում ինտերնետից, կամ մի որից եթե ուղղություն վերցնեմ, դիասպորա ասեմ, մեր Սփյուռքը ասեմ, ես Սփյուռքից եմ, մենք ոնց ենք տեսնում Սփյուռք, դարպես Սփյուռքում մեր ունեցած, ինչպեսի Սփյուռք ենք կրել, ոնց մենք պետք է աշխատենք Սփյուռքը Հայաստանի հետ։ Գիտեք, ես 30 տարվա փորձը ցույց է տվել, ես միշտ վերջին 30 տարին Մոսկվայում եմ եղել, անչափ մեծ ուղղություն էր, հիմա իհարկե լուսումից հետո այդպես մնացել եմ Մոսկվայում, իհարկե բավականին շատ խնդիրներ կան։ Այսօր Սփյուռքը և Հայաստանը լրիվ տարբերություններով են աշխատում, կապ չկա, հանավատես վերջին տարիների, ընդհանրապես կապ չկա։ Մենք մեր համար աշխատում ենք Հայերի միություն, որ ունի բավականին շատ մասնաճյուղ էր, դա Ռուսաստանի ամենա ուսասը մեծ, ամենահարգված, ամենա կառավարություն չկա մի այնպիսի խնդիր, որը կապված լինի ազգային հարցերով, որ Հայերի միությունը չլինի առաջապարը, որպեսզի չկա այնպիսի մի հարց, որ մեր հետ չխորտակցեն, կա խորհուրդ, ազգային խորհուրդ, որը ղեկավարում է Ռուսաստանի հարցական նախագահ Վլադիմիր Պուտինը, այդ խորհրդում բոլոր խնդիրները միշտ մենք լուծում ենք, մասնակցում ենք, ես խորհրդի անդամ եմ, պրեզիդիումի անդամ եմ, ես իմ կոմիսիայի նախագահ եմ, մեր մոտեցումը, մեր առաջարկությունները շատ ուշադիր լսում են, շատ տարբեր ընդհանրապես առաջարկություններ, դա ընդունվում է, դառնում է համար Ռուսաստանյան, բայց դե տեսեք, ասենք կապ չկա Հայաստանի հետ։ Օրինակ, եթե մենք վերցնենք անցած իշխանությունների ժամանակ և որ կար Սփյուռքի նախարարություն, տասնյակ միջոցառումներ էինք անում, տասնյակ։ Հիմա ցավոք սրտի չկա դա, կապը կտրվել է։ Գիտեք, ինձ ասում են, որ շատ ասած բարող տարվեցը, ձեր ինատուն չեն անում, քան որ դուք եք։ Ամրամը կներեք, որ ընդհատում եմ, բայց ամսի 28-ին ես գիտեմ, եթե չեմ սկոն ամսի 28-ին Զավեսնյանյանը ինչ-որ մեծ Սփյուռքի համաժողով ալինելու Երևանում, դուք մասնակցելու եք։ Ինձ ցավոք սրտի չեմ հրավիրել, եթե հրավիրեի մեծ ռոպցան մասնակցել։ Դե հիմի գիտեք, ես վերջացնեմ, ասեմ, ես ինչ եմ հեռից եմ գալիս, սա վերջացնում եմ, դե տեսեք, չեմ հրավիրել, չգիտեմ, իրանց հարցեք, թե ինչու չեմ հրավիրել,
Երշտակեմ ուզում, իսկ իրան չեմ ուզում։ Այդ դրանականս։ Ասմա ձեր ինդաբդում նրանց դիձևի չեմ հրավիրում, ես էլ ասնում գիտեք չի լինի, որ իմինադուն հակարական է։ Իմինադուն ճանապարհներ կառուցեն, իմինադուն երկիրը զարգացնեն, իմինադուն պաշտպանությունը, Արցախը, բոլոր խնդիրները։ Մեր ինադուն, այսինքն հիշում ինադ կա, պետությունը, պետության իշխանությունը, այդ բարերը չպետք է օգտագործել, չպետք է լինի։ Այդ հասկացություն չպետք է լինի։ Այդ դրա համար մենք առաջարկում ենք, օրինակ մեր Սփյուռքը, որ լինի Սփյուռքի օր։ Դա այդ օրը ազատ ունեցածնա, ոչ աշխատանքային օր։ Մենք Սփյուռքից գանք այստեղ, հանդիպենք ժողովրդի հետ, բոլորը ժողովրդից սկսած գյուղապետերից մինչև վարչապետ, նախագահ, բոլորը հարկակի տուք մատուցեն այն մարդկանց, ովքեր հիշող գործ են արել։ Այսօր ճիշտ հակառակն է։ Ես երբևից է ոչ մի բան չեմ արել, օգնում եմ միշտ, երբևից է փող չեմ հավաքել, իմ գումարներն եմ դրել, հարյուրավոր միլիոն դոլարներ, և միշտ փորձել եմ մարդկանց օգնել, հարյուրավոր մարդկանց կյանքն եմ փրկել, եթե ես չխանգ, չմասնակցեի, այդ մարդիկ կենդանի չէի լինի, շատ դժվար պայմաններում, բայց տեսեք ամնա շատ ասենք երևից են հայում, դեպքերը նույն մոտ 3 միլիոն ասեմ ուժել ենքան հայեր կամ ուրախանում եմ, որ ենքան կամ հետաքրքրվում են հայում են, չեմ կարող հասկանալ։ Դրա համար ասեմ, եկեք գիտեք ինչ կա, մեր կապերը ինստիտուցիաներ ձևով ձևակերպենք, օրինակ առաջարկենք լինի կոնգրես, վերին պալա, տարբեր ձև, մեկ աննկարելի դնել ինչ ասել, և այդ կոնգրեսը 101 մարդուց բաղկացած լինի, 21 մարդ լինեն փորձագետներ, մանրամասնորեն ինչ որ ասում եմ ձեզ, դա թղթի վրա դրված է, մանրամասնորեն մենք պատկերացնում ենք, ինչ որ ես ասում եմ, դա ցանկություն չի, ոչ էլ շատ մարդի, որ ասում են կենացա, սա լուրջ է, սա հայրենիք է, տեսեք իմ գործերը թողած, ես այսօր այստեղ եմ 3-4 օր, սա հայրենիք է, հայրենիք հետ պետք է լինի այդ ձեր վերաբերվեն։ Ասում պետք է 21 մարդ լինեն փորձագետներ, մեր 7 ուղություններով, միջազգային կարգի, ամենաբարձր փորձագետները են, ինչ որ կա ամբողջ աշխարհում են, բարձր աշխատավարձով։ Փորձագետներն են 7 ուղությամբ, որ մեջ չասեն, որ են գնում ինչ են կարում, չկարոցենք հետո պատրիացենք, որ շուրն դեռ կարոցվածա կամ դա մեզ պետք է, չանենք են ինչ-որ պետք չի անել, իսկ 80-ը տրվում լինի։ Կոնգրեսը պետք է ինստիտուցիոնալ ոնք ունենա, 3 նախարարություն առաջարկություն տա, որ Հայաստանի իշխանությունները, այսինքն կառավարությունը, նշանակի պարլամենտներն հաստատվում են, դրանք որոնք են։ Դրանք կուլտուրայի նախարարությունը, սպորտ և երիտասարդություն, գիտություն, կրթություն, նոր տեխնոլոգիաներ, այդ 3 նախարարությունը։ Բացի դրանից, այդ կոնգրեսը պետք է իրավունք ունենա, բարեգործական ֆոնդը պետք է անի Սփյուռքի կոնգրեսի կից, և ոչ մեկ էլ պետք չի, որ փող հավաքի։ Տեսեք, մենք մեղադրում ենք, որ մենք փող ենք հավաքի, ուղարկել ենք այստեղ միշտ չեն օգտագործել նպատակային, կամ միշտ մի մասը տեղ չի ասել, կամ իշխանությունները կամ ժողովուրդ Հայաստանը մեղադրում է, որ մենք Սփյուռքում փող ենք հավաքում, ձեզ չեք ուղարկում, ինչ ասես ասում են, որպես այդ ամեն ինչը չլինի, որպես այդ ամեն ինչը ավելի հասկանալի թափանցիկ, պետք է մի կազմակերպություն հավաքի, դա Սփյուռքի նախարարությունն է, Սփյուռքի կոնգրեսն է, դա Եվ սուր հետ մեկը պետք է իրանց լինի, բացի դրանց այդ կոնգրեսը պետք է իրավունք ունենա իշխանության ստատուտ կոմիտե ստեղծի, իրավունք ունենա համատեղ կառավարությանը մշակեն ինստիտուցիոն ծրագրերը, որպեսզի մարդկանց առաջարկեն, մարդկանց առաջարկեն, և ասեն, տեսեք, մենք ես եկել եմ, ասեմ պարոն Աբրամյան, ինչքան հնարավորություն եք այսօր ներդրումներ անելու, ասեմ ես հնարավորություն եմ 10 միլիոն դոլարի օրինակի համար, ես ասեմ, օքե, 10 միլիոն դոլարը վերցրեք, խնդրում եմ, առաջարկում այդ կոմիտե 10 միլիոն դոլարի ինստիտուցիոն ծրագիր, որտեղ որ ամեն ինչ արդեն պատրաստ է, ոչ որ գնամ, համոզեմ, կամ մեկին այսօր առաջարկություն մեղադրեմ, որ կառուցեմ զբաղվում, կամ մահանաբռնեմ, որ գիտեք, դե չեմ թույլ տալիս, չեմ անում, շատերը դեցել են ասում, չէ՞։ Մենք վերցնում ենք ամեն ինչը պատրաստել, որ բախվանից կարող եմ դնալ աշխատել, և անում եմ, և կոնգրեսը ասում է, մենք ապահովագրում ենք,
Այդ դեպքը 7 կամ 10 տարի հետո ձեր դրամ, ձեր ներդրումներ հետ վերադարձնեք եւ սկսեք արդեն օգուտներ ստանալ։ Եվ ես որոշում եմ, մենամ թե չգնամ, ամեն թե չանեմ, կամ Աբրամյանը, կամ Թոմ Ջոնսը, կամ Իվանովը, կամ չունի, ով որ ուզում այդ ներդրումներ անի, ով որ ուզում փող աշխատի, բիզնես անի, ամբողջ մեր ծրագրերը փող շահավետության վրա է հիմնված, փող շահավետ։ Բացի դրանից պետք է կոնգրեսը իր բյուջեն լրացնելու համար, բացի դարեկլասյունից, պետք է օրինակ այսքան հայկական պասպորտներ են տալիս, ովքեր դրսից Թուրքիում ստացել են պասպորտ, 10 դոլար անցեկա փող պետք է վճարի։ Այդ գումարը պետք է կա կոնգրես, բարեկրության գումարը և պասպորտ ստացած այդ քաղաքացիները, Հայաստանի քաղաքացիները, որ ապրում են Հայաստանից դուրս։ Այսինքն այդ բյուջե, որը լրանում է, նա պետք է կոնգրեսը ծախսի այդ ինչ որ ասեցի, կրթության նախարարության զարգացման, սպորտի, երիտասարդության, կուլտուրայի և այլն։ Բացի դրանից շուտ միջոցառումներ անի, ծրագրերի պատրաստում և այլն ապահովելու համար։ Եթե ինչ-որ մի արտակարգ դրություն է Հայաստանում, այդ գումարը պետք է իշխանությունները ծախսվի այդ արտակարգ դեպքերում, կորոնավիրուսի դեպքերի վերացմանը, որպեսզի հետևանքները վերանան։ Դա է ասեք սպորտ մեր առաջարկությունը։ Մենք պետք է ունենանք Սփյուռքի այգի, Սփյուռքի պալատ, որ մենք ասենք այն մարդիկ, ովքեր ներդրումներ են արել, աշխատել են, հայերենի համար շատ մի գործ են արել, այնպիսի, որ դուք բարձրագնահատում, իրանց անունները գրվել պալատի ոսկե տարելով, ու ոսկե ջուր տարելով, որպեսզի արի, բայց դրանց թվային ես, որ երբ մենք ապրում, մարդիկ սերպեցի տեսա Աբրամյան արան, ով է, որտեղից է, ինչ է, ինչ է արել, բոլորը հասկանում, որ մարդ ինչ է արել, ոչ թե մեկը ասելով լինի, կամ մեկը գա 5 կոպեկի գործ անի, ասի 500 կոպեկը ծախսել, այդպես չլինի, պարզտապանցիկ, ամեն ինչը պետք է պարզտապանցիկ լինի, որպեսզի մարդիկ այսօր որ ասում են, բոլորը հիասթափված են, որպեսի մարդիկ ավելի վստահ թափածի չվիրավորենք, իրար չմեղադրենք, ամեն ինչ բարձր լինում, ամեն ինչ բոլորը հասկանում են ով ով է։ Մենք պետք է ունենանք մեր երկրի էլիտան, այսօր չկա, գոյություն չունի, այսօր էլիտան փողոցն է։ Տեսեք, մեկը հայում ասում է, լսել եք ինչ ասե, ամենավատ խոսքերով, դա ասեց ուրախությամբ, դնենց եսի մի ինչ, դնենց նորություններ, ամբողջը նստած, այդ սիբաններ պետք է չլինեն։ Թոգի սինդրոմն է։ Դա ես չգիտեմ ինչի սինդրոմն է, բայց այդպիսի մարդիկ տեղ չպետք է ունենան։ Եվ ոչ միայն այդ մարդիկ տեղ չպետք է ունենան, ովքեր իրանց հետ աշխատում են, իրանք տեղ չպետք է ունենան, չպետք է մեր հետ շփվեն, նստեն մեր մոտ կամ մեր ծնունդներին, հարսանիքներին, տնակատարություններին, ամոթ լինի։ Մենք պետք է հետ վերադարձնենք մեր կուլտուրա, մշակույթը, տրադիցիան։ Մենք պետք է մեր երիտասարդությանը տանք հույս, հավատ և ճիշտ ճանապարհ ցույց տանք։ Դա այդ ամեն ինչը պետք է դարվի, իհարկե, եթե դա ձևավորվեց, դեռ գիտեք, այս ժամանակ օրինակ գրողների միության տանք կողքից անցնելուց վիաստանում էինք, կամ ազգային ակադեմիայի։ Մի րոպե վերջացնում եմ։ Տեսեք, հիմա մենք ունենք երկու սեկցիա, ազգային ակադեմիայում անցկացնելու։ Մեկը դա մեր գիտության սեկցիան էր, մյուսները մեր պրեսկոնֆերանսիան, այսօրվա մեր պրեսկոնֆերանսիան պետք է այնտեղ լիներ, իրանք չհամաձայնվեցին, ասեցի, դե գիտեք, կորոնավիրուսը, վերևից դուք չեք տալիս, վերևից, վերևից չգիտեք, վերևից, դե հասկանալի է, վերևից, հիմա դե տեսեք, դա չկա, անհասկանալի է, եթե դուք մտածում եք, ինձ պետք է պիար անեմ, ինձ, դուք սխալվում եք, ինձ ասացի, 0.1% եթե ես հանկարծ դնեմ իմ պիարին, 24 ժամ ձեր բոլոր կանալներից ցույց կտա, որտեղ այսօր բոլորը փողի կարիք ունեն։ Եթե իրականը չեն համաձայնում, ես հեռուստակերություն եմ գնում, թե ու։ Եվ 24 ժամ ես ցույց եմ տալիս իմ առանձնելի համար։ Դա ի՞նչ պիչի։ Ես ծառայում եմ ժողովրդին, հայ ժողովրդին, դա ես ուրախանում եմ։ Ես եկել եմ իմ գործերը թողել եմ, հարումի կտիրին, մարդկանց եմ հրավրել, ծախսեր եմ անում, ուզում եմ ձեր հետ խորհրդակցեմ, ուզում եմ բոլորս ավարտեք, լավ լինի։ Տեսեք, Սփյուռքի համասին ասում եմ, չէ՞ տես ինչ եք ասում, թե ինչ պետք է լինի։ Եվ ավելի մանրամասն օրենք կա,
Եվ այդպես բոլոր խնդիրները։ Որնակ անվտանգությունն ասել կարճ, շատ կարճ ասել, որ անցնենք առաջ։ Անվտանգություն։ Ինչ է պետք անել։ Մենք օրնակ բոլոր ուղություններով մենք պետք է պատրաստենք մեր կադրերին։ Դա շատ կարևոր է։ Կադրերը ոչ միայն պետք է ներսում սովորեն։ Մենք պետք է հավաքենք այս հիմա վերջացեցիք այս էտապը, ծրագրերը ստացանք, հիմա ծրագրերը երկրորդ էտապը միացնում ենք իրար, պրոյեկտը դա դառնում հասկանալի, որից հետո մենք հավաքում ենք կադրերը, օրինակ անվտանգությունը վերցնել, որ մեզ բոլորից անշատն է հետաքրքրում երևի, կամ դա տեսությունը կարող եմ ասել, երկուսն էլ կարող եմ ասել իրար հետ, եթե չգիտեմ, տեսեք, մենք պատրաստել ենք ուսումնասիրելով ամեն ինչը, վերցնել ենք հայրենասեր մարդկանց, իմ բարեկամներին, ընկերներին, ինչ-որ մի թիմի չէ, հայրենասեր, իմ ընկերությունում իմ եղբայրը տնօրենը չի, հարուբլեմ ասում, երբաջան, քեզ պետք, 500 ռուբլի տամ, նստել 100 ռուբլով ասեք իմ տնօրենն աշխատում է, դուք ինքը աշխորհնակ եմ ասում, թող մասնագետ աշխատի, փորձագետ աշխատի, նույնը դա մենք հավաքելու ենք հայրենասեր մարդկա, որ սիրում են Հայաստանը, պատրաստում են Հայաստանում ապրել, և մենք իրանց հետ պայմանագիր ենք ընկերում, որտեղ դա բավական մեծ ծախսեր է, դա ամենամեծ ծախսերն է, եթե մենք ուղարկում ենք իրանց սովորելու, իրանք պարտավոր են 10 տարի աշխատեն Հայաստանում, չաշխատելու դեպքում իրանց տված թուղթը գարանտիան, իրանք պետք է այդ փողերը հետ վերադարձվեն, և երաշխավորողները, իրանց երաշխավորողները, հիմա մենք ուղարկելու ենք 7 երկրներ, որտեղ որ ես շատ պարզ գիտեմ, ես շատ լավ հասկանում եմ, 7 երկրներում ես խնդրում եմ մի խանգարեք, եթե գիտեք ինչ կա, սա ոչ խաղալիքը, ոչ է թատրոնը, յոթ երկրներում ուսումնասիրում են, դա Միացյալ Նահանգներն է, դա Ֆրանսիան է, դա Հարավային Կորեան է, դա Իսրայելն է, դա Ռուսաստանն է, դա մեր հարևան Իրանն է, դա մեր արաբական երկրներից Էմիրատները, Իսրայել, Էմիրատներ, տեսեք, Իսրայել, Էմիրատներ, Ֆրանսիա, Ամերիկա, Ռուսաստան, Իրան, Էմիրատներ, բոլոր տեղերը ուսումնասիրել են 2-3 ամիս, սովորելու են իրանց հետ աշխատելու, ես բոլորին լավ գիտեմ և հասկանում եմ, թե ոնց է պետք անել, դա ինչպես չէ, այսօր ես գրքերը չբերեցի, ես այդ ամենը արդեն արել եմ, մենք պետք է մենք ստեղծենք, եւ մենք հայրենիություն ստեղծեցինք, մենք ծրագիր ունենք եւ ամեն ինչ իրագործել ենք, խոսալով մարդիկ խոսում են, չեն պատկերացնում 0.1% չգիտեմ մենք ինչ է գալ եւ ինչ ճանապարհով են գնում, դա համակարգային հասարակական կազմակերպությունն է, նույնը մենք այդ ամենը չգիտենք, հիմա իրանք սովորելուց հետո մենք հավաքելու ենք այդ ամեն ինչ գիտելիքները, ինչու 10-ից 15 մարդն այդ ինչ նախարարություն, որտեղ անվտանգությունն իրավություն է, ասենք նաճանիկ են, չտա ապրած պետք է կոնտրանս հետ կտարվել վանք, մարդիկ սովորելուց գալիս են հետ, իրանց գիտելիքները բերում են, միացնում ենք իրար այդ ամեն ինչը, փորձագետներ ենք նորից հրավիրում և փորձում ենք այդ ամեն ինչը պրիվասկանել մեր երկրի համար, Հայաստանի համար, և դա լինում է մեր, ասեք, սփյուռքի, ասեք, սփյուռք մարդասահմաններում, դա լինում է, ասեք, դրսում սովորա, դրսում ծանոթացած, ձեր վերած ընկերություն, բարեկամություն, արդեն պատկերացում ունեցող մարդիկ, կրթություն ստացած, մեր ապագա անվտանգ, ասեք, պաշտպանության նախարարության աշխատակազմ, աշխատողները, նախարարից սկսած, շուտ դա բավական է, որ 10-15 մարդը իր կողքը հրավիրի ավելի լավ մարդկանց, և դա լինի մի հստակ սուպեր պրոֆեսիոնալ մի բանակ, դա բավական է, այդ ամեն ինչը, մենք պետք է մարդի, որ թե գիտեք, պատահական ես գամ, ինչ որ մալիշկայից նշանակել չգիտեմ որտեղ ինչ, դա հնարավոր չի, դա բացառվում է, որ աշխատի, դե հիմա անում են, հիմա դրա պետք է չանեն, դրա բարեպացում, հիմա որ մենք ինչ է, ինչը այրացկա այլանցի նպատակը, և այդպես բոլոր ուղություններով մենք պետք է մեր գործը անեքը, պատրաստեք մեր թիմը, և հիմա օրինակ տեսեք, մերը վերջանում այսօր մենք մեր ամբողջը հավաքելու ենք, իրանց առաջարկելու ենք, որնակ գյուղատնեսությունն էլ ասեր, վերջացնենք, չէ, ասենք մենք առաջարկություն են, թե ինչ պետք անենք, դա իրաց թող իրաք անեն, ով որ մեզ խոսում է, թող վերսեն անեն,